Այսօր ինչպես նշեցիք նախորդ կիրակի, մեր այս հոգևոր ճանապարհորդության ներքական ընկերվածային մասը երկրորդ կիրակին է մեծ պահքի, որ կոչվում է արտաքսման կիրակի։ Նշվեց նախորդ կիրակի, որ բուն բարեկենդանը օրերտանշում է մարդու դրախտային կյանքը, և ահա այսօր այն ընկերվանին ենք հասնում, երբ որ մարդը իր ստացած միակ պատկերանը հաղթելու հետևանքով վտարվում է դրախտից, արտաքսվում է դրախտից։ Այս պատմությունը, որ կարծում եմ, ովքեր որ Աստվածաշունչ են կարդացել են, կամ քիչ թե շատ ծանոթ է, բնականաբար բոլորիս ծանոթ է մարդու դրախտային կյանքը, նրան դրված պատվերը, երբ որ ամեն ինչ թույլատրված է երևի մարդուզում, բացի ասում է, բարի բարում երկարի գիտության ծառի պատմից ուտել, և արդը ոգատում է այս պատվիրանը և արտաքսվում է դրախտից։ Պատմությունը ինքը բավականին այսպես շատերին պարզումակ է թվում, և նաև շատ դեպքերում հարցականներ առաջացնում, կարծես մի տեսակ իր հեքիաթանման բնույթում։ Նա փորձեք հասկանալ, լավ, Աստված սիրեց մարդուն, ստեղծել էր իր կերպարանքով, իր նմանությամբ, դրել էր դրանքը, ամեն ինչ թույլ էր, նույն ասել էր այս մի բանը չափս։ Լավ, մարդը նա արեց, ինչ կարիք կա այսպիսի մեծ ողբերգության վերածել այս ամեն ինչ։ Մենք բոլորս որոնք ենք երեխաներ, բնականաբար մեր երեխաների ինչ որ բաներ արգելում ենք հայրիչում վնասակար իրը, սակայն երբ որ երեխան ասենք մեզ չի լսում ինչ որ աճակ պատահում է, որը մենք չենք լսում մեր երեխաների մեր բներից դուրս շոգում, ասենք ինչ չես լսում, որ ու դա չէ։ Արտաքին պարզումով ուղեցնում կարծես այսպիսի տպավորություն ստանում։ Սակայն իրականում խնդիրը բավականին ավելի խորհրդային է և շատ ավելի բովանդականից մենք կարող ենք պատկերացնել։ Նա ամեն չափով պարզումով չի, նա փորձենք հասկանալ, թե ինչ է նշանակում դրախտային կյանքը։ Երբ որ դրախտի մասի մեր բոլոր այսպես նկարագրությունները փորձենք կիմի բերել, գեղեցիկ պարտեզ, հիասքանչ մնություն, այնտեղ ճիղը խաղաղություն, ամեն ինչ որ ասենք այսպես փորձում ենք պատկերացնել, և դա շատ լավագույնս փորձում են նկարիչները պատկերել, և որից շատ օգնում են, որ իրենք ասենք քրոնական որոշ կան պատկերում, ասենք Եհովայականները, այսպես գեղեցիկ պատկերազարդումներով դրախտի փորձում են մարդկանց գայթակղել ստեղ։ Իրականում էլ բոլոր պատկերացումները այն բնապատկերների և կամ այլի վերաբերյալ բավականին սահմանափակ է դրախտի վրա, դրախտի մասին ճիշտ պատկերացում կազմում, որովհետև դրախտը դրախտ դարձումը Աստծո ներկայությունը։ Երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գրքում Եդենի մարդեզի մասին, այն աշխարհագրորեն այն համընկնում է այսպես հայաստանյան կամ հայկական լեռնաշխարհի տարածքի, բայց իրականում Եդենի մարդեզը դրախտը հենց ինքը երկիր մոլորակ։ Փորձեք մեր շուրջը նայել, տեսեք երկրագնդի վրա ինչ կա, չկա, ուղղակի հոգի գերով գեղեցիկ այն գյուղը։ Տեսեք այս ամենը ինչ կա գեղեցիկը։ Բայց այստեղ պակասում եմ ամենակարևորը, որ այն կարող է դրախտի վերածել, Աստծո անվիճակը ներկայացնել։ Սրանից է, որ մարդը զրկվեց, ոչ թե մարդուն վերցրեցին ինչ-որ տեղից և շպրտեցին մի ուրիշներ, այլ պարզապես մեղքի հետևանքով հարակվեց մարդու և Աստծո այդ անվիճական շնորհ, որևէտև Աստծո ներկայությունը, որ մանկան դժոխքը կարող է վերածվել դրախտի, և Աստծո բացակայությամբ դրախտը կարող է վերածվել դրախտի, այն ինչ մենք շատերս անում ենք հենց մեզ դրված այս դրախտային այս երկրագնդերի, տեսեք, մարդկության բազմաթիվ միջամտությունների հետևանքով երկրագնդի այսօր տարբեր հատվածներ ավելի շատ դժոխք են ուշեցնում։ Եվ խոսքը սրա մասին, արտաքսվել սեր նշեց, կտրվեց կապը Աստծո և մարդու միջև։
Սակայն նույնիսկ այդ պատվիրանի խախտման ասացինք, որ բնականաբար մի տեսակ շատ դաշան է բնականաբար բոլորս էլ ինչ-որ մի բան խախտում ենք, ինչ-որ մի բանով չենք լսում, բայց պատվիրանը չլսելը, չկատարելը, խոսենք մտողությունների մասին, հա, դա ուղղակի պատվիրավորն է այսպիսի եղանակ է ներկայացնելու այն ինչ որ կատարվել է, շատերը ասում են խնձոր իրան կամ չգիտեմ, իրական հետապես շատ ավելի խորքային բնույթ, այստեղ խնդիրը որ մարդը չլսեց Աստծո, նրա կողմից տրված միակ պատվիրանը չկատարեց, խախտեց, սակայն սա միայն սկիզբն էր, որևէտև այս պատվիրանը խախտելուց անմիջապես հետո չէ, որ մարդը կտարվեց նրանից ավելի, այլ այն, որ մեղքը գործելուց հետո չզղճած, ներողություն չխնդրեց և չամաշտարեց, այլ ինչ արեց, Ադամը ասաց, այն կինը, որին դու ստեղծել ես ինձ համար, նա ինձ համար, կինը ասաց, օձը ինձ համար, սա է, որ իր լրումին հասցրեց մարդու այդ մեղսակությունը, մենք բոլորս են ունենք ադամական այդ մարդու, մենք բոլորս մեղք ենք, որևէտև այդ մտողը ճաշակելը հենց ինքը մեղք գործը, մենք բոլորս մեղք ենք, սակայն մեր մեղք գործելու հետևանքով չէ, որ Աստծո կողմից պիտի դատապարտվեն, այլ մեղքը գործելուց հետո երկրում չենք զմջում, չենք ապաշխում և չենք գործում Աստծո ներողությունը արժանանալ, այլևս չնեղանջելը որոշում, սա է, որ լիարժեք իր վերջնական ընկերվանին է ասում մարդու այդ ոճրագործությունը, որը կա բոլորիս մեջ, որը շարունակում ենք և որը մարդկության հետ այսպես գնում։ Սրա հետևանքով է, որ անընդհատ առաքում է մեր և Աստծո միջև եղած կապը։ Սրա հետևանքով է, որ մենք անընդհատ կտարված ենք մնում, արտաքսված ենք մնում Աստծո և այսօրվա մեծ բանքի մեր այս հոգևոր ճանապարհորդության երկրորդ այս ընկերվանի մեր հիմնական մտածումների առարկա, մեր ստացած հոգևոր ազդակը պիտի լինի առաջին դեպքում, մեր բոլոր դեպքերը ընդնելու, հասկանալու, երբեք մեղքը ուրիշի վրա, անգամ սատանայի վրա չգիծում, որևէտև մեր արարքների համար պատասխանատու ենք մենք, չի կարող որևէ մեկը անգամ սատանան մեզ գայթակղեցնել, խաբել, նրդել մեղքի, եթե մենք ինքներս դա չենք, պատասխանատու լինենք մեր մեղքերի համար և Աստծոյ ներողություններից, որ Աստծո սերը, շնորհը և ողորմությունը այս և մի ժողովրդական ծավալի դեպքում։